պարզ է, որ պայքարը Արցախի ուրտի իրավունքների համար շարունակվում է ու շարունակվելու է, դա հայ ժողովրդի պայքարն է։ Ինչպես եք տեսնում մեր հետական պայքարը, որ հարթությունների վրա, ինչ իրավական հիմքեր ունենք։ Գիտեք, այնքան ասելիք կա այդ հարցում, որ դժվարանում եմ նույնիսկ ասել, թե որտեղից կարելի է սկսել։ Նախ պիտի արձանագրել տեղի ունեցածը, և դա ցեղասպանություն է եղել։ Էթնիկ զտումը ոչ այն հասկացությունն է, որը լիարժեք ձևով ամբողջ ծավալով արտացոլում է տեղի ունեցածը, դա իր հայրենիքում, հազարամյա իր հայրենիքում բռնությունների, ահաբեկչությունների այնպիսի ալիքի ձևավորումներ թուրքական իշխան Ադրբեջանի թուրքերի կողմից, որ տեղի ունեցավ ամբողջ ազգաբնակության ելք, հարկադրված ելք։ Շատերն են հիմա խոսում, թե ինչի են դուրս եկել, այդպես չէ, ամեն օր սպանություն էր, և խաղաղապահների անհասկանալի առաքելության պայմաններում տեղի ունենում աստիճանական, ամենօրյա ահաբեկչություն, սպանություն, բռնություններ։ Այնինչ արցախցիները արեցին, դա բողոքի աննախադեպ ակցիա է, որ միջազգային համապատասխան կառույցները անգործունակ գտնվեցին կանխելու կամ զսպելու հանցագործին, այդ հանցագործություն, կատարված հանցագործություն։ Մեր առջև նոր իրադրություն է, նախ պետք է իմաստավորել տեղի ունեցածը, և ես կարծում եմ, դա ոչ միայն ստեղծված իրավիճակի համարժեք ադեկվատ ըմբռնումն է, այլև մեր բաց թողած սխալների, մեր վրիպումների արձանագրումը, գիտակցումը, դրա պատճառների վերհանումը։ Գիտեք, շատ տխուր բան պիտի ասեմ, նախ սկսենք նրանից, որ տեղի ունեցածը, երբ ասում ենք ցեղասպանությունը, նաև Արևմտյան Հայաստանում է նույն եղել, բայց կա տարբերություն։ Տարբերությունն այն է, որ թուրքերը այդ ցեղասպանությունը իրագործել են իրենց պետության տարածքում, որ Արևմտյան Հայաստանը միջազգայնորեն վաղուց արդեն համարվում էր Թուրքիա, Օսմանյան կայսրություն, հետո դարձավ թուրքական հանրապետություն, և ամբողջ տարածքը ինքը վերահսկում էր, որը պետականության նշաններից մեկն է։ Արցախի դեպքում, ես պետք է կարևոր միտք ասեմ, Արցախի դեպքում դա այդպես չէ։ Ադրբեջանը ցեղասպանությունը իրագործել միջազգային իրավունքով իրեն չպատկանող տարածքներ։ Շատ տխուր բան, որի մասին քիչ առաջ ուզում էի ասել, այն է, որ մենք տասնամյակներ շարունակ մեր քաղաքագիտական միտքը, մեր իրավական միտքը, ընդհանրապես մեր հասարակագիտական միտքը չկարողացավ այս կարևոր դրույթը դարձնել ազգային գիտակցության սեփականություն, հանրային գիտակցության սեփականություն։ Ազգաբնակչության մեծ մասը Հայաստանի ազգաբնակչության և նույնիսկ Արցախի մի զգալի մասը համոզված է, որ Ադրբեջանը այդ գործողությունները իրագործել է իրավաբանորեն իրեն պատկանող տարածքներում։ Դա այդպես չէ։ Դա մոլորություն կամ կեղծիք է, դա կեղծիք է մեզ համար էլ դարձած մոլորության աղբյուր, որովհետև այսպիսի հարցի, այնպես տարածքի հարցի ճշգրտումը կատարվում է իրավական հիմքերով, տարածքային իրավունքի
վերաբերյալ գոյությունը ցող փաստաթղթերով իջ դրանք կան Արցախի դեպքում եւ կատարվում է իրավական օրինաչափ դրամաբանական եզրակացություններ այդ եզրակացությունները իրավական փաթեթի այդ փաստաթղթերի հիմքերից բխող այդ եզրակացությունները մի քանի բառով մի քանի դրույթով կարելի ասել որ նախ Արցախը 20-ական թվականներին բռնակցվել է խորհրդային Ադրբեջանի իսկ բռնակցումը օրինական ակտ չէ եւ չի կարելի ասել որ դրանից հետո Լեռնային Ղարաբաղը օրինաբար պատկանել է խորհրդային Ադրբեջանի չի կարելի ասել կա միջազգային իրավունքի մի սկզբունք որը հին հռոմից հռոմեական իրավունքից հասել է մեր օրերը դա այն է որ ապօրինությունից իրավունք չի բխում հիմա կոբիրոյի հայտնի որոշմամբ 1921 թվականի հուլիսի 5-ի ես ասում եմ հայտնի որոշմամբ բայց հիմա ես կբացատրեմ որ այդ որոշում բառը ճիշտ չէ այսպես ասած տարածված բառն է էլի հայտնի որոշմամբ Լեռնային Ղարաբաղը բռնակցվել է խորհրդային Ադրբեջանին հիմա այդ որոշումը հետաքրքիր այն է որ այդ որոշումը չի ընդունվել մենք սովոր ենք ասել որ 21 թվականի հուլիսի 5-ին կոբյուրը որոշել է տալ այդպիսի բան չի եղել 4-ին այո մեկ օր առաջ հուլիսի 4-ին 21 թվականին կոբյուրոն քվեարկությամբ հարցի քննարկմամբ որոշել է հարցի հոգուտ Հայաստանի, խորհրդային Հայաստանի։ Հուլիսի 5-ին Ստալինը կարդացել է կենտրոնի դիրքորոշումը, Լեռնային Ղարաբաղը գեղց բարով համենված թողնել խորհրդային Ադրբեջանի սահմաներում, այն դեպքում, երբ թողնել բարը ճիշտ չէր, որովհետև արդեն հրճակված էր խորհրդային Հայաստանի մասը։ Էլավ բռնակցվել է եւ չընդունված որոշմամբ։ Բայց 70 տարի մենք անընդհատ մեր պատմաբանները, մեր իրավաբանները, քաղաքագետները այն ժամանակ դե պատմաբաններն են եղել։ Անընդհատ ասել են, որ այդ որոշմամբ, ընդունված որոշմամբ, այնինչ այդ որոշումը չի ելնում ընդունվել։ Եվ այդ չընդունված որոշմամբ Լեռնային Ղարաբաղը ընդ որում ողջ Լեռնային Ղարաբաղը ոչ թե մարզը հայտնվել է խորհրդային Ադրբեջանի սահմաններում բայց դա չի նշանակում որ խորհրդային Ադրբեջանին Լեռնային Ղարաբաղը պատկանում է միջազգային իրավունքի տեսակետից եւ նույնիսկ խորհրդային իշխանության պետաիրավական համակարգի այդ իրավունքի տեսակետից օրինաբար չի պատկանել հիմա 70 տարիներից հետո Ղարաբաղյան խնդիրը վերարձարծվել է, մարդիկ ոտքի են կանգնել, Հայաստանը ոտքի է կանգնել, բայց այդ հին պատկերացումները մենք չենք հաղթահարել։ Ես ցավում եմ ասում, որ մեզ անհրաժեշտ է իրավական գրագիտության դասընթացներ համազգային, ռուսերեն բարգա 20-ական թվականներից անցյալ դարի, լիգբեզ, լիգվիտացիա, безграмотности. Մեզ ազգայինորեն այդպիսի մի ծրագիր է պետք։ Ոչ հասարակությունը, ոչ հայությունը պիտի իմանա այն առանցքային ճշմարտությունները, այն հիմնարար ճշմարտությունները, որ Ղարաբաղի մասին կան։ Ոչ թե անընդհատ Մոսկվան, Բաքուն, չգիտեմ, Եվրոպան բաներ են ասում եւ մենք հավատում ենք, ասելով չէ, իրավական հիմքերով է։ Իրավական հիմքերով Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանական Հանրապետությանը չի պատկանում եւ այս ճշմարտությունը մեր ժողովուրդը չգիտի զանգվածաբար։ Հիմա երկրորդ այդպիսի բանը, որ 1991 թվականին խորհրդային միության փլուզման ընթացքում Լեռնային Ղարաբաղը օրինաբար անկախացել է։ Լեռնային Ղարաբաղը օրինաբար անկախացել է եւ այդ օրինաբար բարի տակ նկատի ունենք ինքնորոշման ակտը հանրաքվեն որ կայացվել է այն տարածքներում
որ Ադրբեջանը դեռ չէր հասցրել հայաթափել կամ ցեղասպանել արդյունքն նախկին մարզի սահմաններում եւ Շահումյանի հարակից հայ բնակ Շահումյանի շրջանում։ Մենք այդքանում օրինաբար կայացրել ենք անկախության հանրաքվե։ Դա եղել է դեկտեմբերի 10-ին։ Հիմա շատ կարևոր դիտարկում։ Դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղը չի պատկանել որևէ պետության։ Բելովեժյան բացատրում արդեն Բելարուսը, Ռուսաստանը, Ուկրաինան լուծարել էին Սովետը։ Արդեն Սովետը չկար։ Եվ ադրբեջանական հանրապետություն որպես այդպեսի նույնպես չկար։ Ընդամենը հրճակված էր։ Հրճակված էր ընդամենը։ Եվ արցախցիները միջազգային դիտորդների ներկայությամբ միջազգային իրավունքի բոլոր կանոններին, բոլոր իրավական նորմերի համապատասխան օրինաբար հրճակել են հանրապետություն, որը չի պատկանում արդեն որտեղ իշխանություն չունի օրինական եւ իրավական փաստական իշխանություն չունի ոչ սովետական միությունը, ոչ ադրբեջանական հանրապետությունը։ Իսկ ինչ է տեղի ունեցել այդ նույն ժամանակ Ադրբեջանում։ Ադրբեջանը ընդամենը օգոստոսի 3-ին հրճակել է անկախություն եւ հոկտեմբերի 18-ին ընդունել է նրանց ազգային ժողովոր խորհրդային միության գերագույն խորհուրդներ, վերանվանված էլի այսպես ընդամենը, ընդունել է ադրբեջանական հանրապետության անկախության սահմանադրական ակտ։ Հանրաքվե չկա, տարածքներ չի նշվում։ Եվ այդ սահմանադրական ակտում նույնպես տարածքներ չեն նշվել։ Գրվել է անհեթեթ մի բան. Ադրբեջանական հանրապետության տարածքները պատմականորեն ձևավորված սահմաններում անբաժանելի են, անոտարելի են։ Սա իրավունքի տեսակետից անհեթեթ անիմաստ ձևակերպում է, որովհետև պատմականորեն ձևավորված կամ սահմանները իրավունքի հասկացություն չէ։ Եվ եթե անկախանում է պետությունը, պետք է որոշակի, ճիշտ որոշակի սահմաններ նշի։ Որոշակի սահմաններ նշի։ Օրինակ Արցախի դեպքում դրանք այն գյուղերն էին, այն քաղաքներն էին, որտեղ անցերկացվել հանրաքվե։ Բայց Ադրբեջանը հանրաքվե չէր անցկացրել։ Այլ ուղղակի հրճակել էր, ընդ որում հրճակել էր անհասկանալի իրավունքի տեսակետից անհասկանալի ձևակերպմամբ, թե ադրբեջանական հանրապետության տարածքները պատմականորեն ձևավորված սահմաններում։ Տեսեք, դեկտեմբերի 10-ին մենք հրճակել ենք անկախություն, Արցախը հրճակել անկախություն։ Գրեթե նույն օրը Մաստրիխում եվրոպական համայնքը հավաքվել եւ քննարկել է հարցը, դե Սովետը արդեն Սովետը չկա, դա Բելովեժյան բացատի օրերն են, ընդեղ 8-ին է եղել, այստեղ 9-ին, 10-ին հավաքվել են քննարկել հարցը, եւ դեկտեմբերի 16-ին Բրյուսելում նորից եվրոպական համայնքը հրճակել է հետխորհրդային տարածքում նորանկախ պետությունների ճանաչման չափանիշներ։ Այսինքն Եվրոպան որոշել է, թե ինչ չափանիշներով է ինքը առաջնորդվելու, ճանաչելու համար հետխորհրդային տարածքում նորանկախ պետությունները։ Դա այնտեղ շատ լավ բաներ են գրված, էլ պետք է որ դու վերահսկես այդ տարածքները, էլ որ պետք է օրինաբար կայանաս, որ պետք է միջազգային իրավունքին հետևես, որ պետք է ազգամիջյան հարաբերություններում հետևես միջազգային իրավունքին, ազգային փոքրամասնություններին, ընդ որում ազգային փոքրամասնություններ հասկացությունը Արցախին չի վերաբերում։ Նա պետականակիր ազգերից մեկն է եղել, ունեցել է պետականություն խորհրդային Ադրբեջանի ներսում նույնիսկ մարզը։ Եվ այդպես լավ պայմաններ, չափանիշներ, որոնց պետք է բավարարեն նորանկախ պետությունները։ Բելովեժյան բացատրում խորհրդային միությունը լուծարել եւ
այսպես կոչված էսենգեն հրճակել են երեք հանրապետություն ԱՊՀ-ն անկախ պետությունների համագործակցությունը հրճակվել է Բելովերժանում իսկ դեկտեմբերի 21-ին Ալմաատայեն ժամանել մյուս հանրապետությունները ոչ բոլորը Հայաստանը գնացել է, օրինակ, բայց Վրաստանը չի գնացել, Մերզբալթյան հանրապետությունները չեն գնացել։ Ուրեմն մնացած ընդամենը 11 այսպես կոչված հանրապետություն նախկին հավաքվել են, որպեսզի հիմնեն ԱՊՀ-ն եւ իրենց համաձայնությունը տան Եվրոպայի առաջադրած չափանիշներին, անկախության չափանիշներին։ Այդ բոլոր հանրապետությունների մեջ, 11 հանրապետության մեջ միայն Ադրբեջանն էր, որ չէր համապատասխանում եւ ոչ մի չափանիշի։ Նա ներկայացել է Ալմաատա, որտեղ պետք է ԱՊՀ-ն այդպես նորից միանային ԱՊՀ-ին, առանց սահմանների, առանց ինքնորոշման ակտի, առանց հանրաքվի, իրավական ոչնչություն, առանց սահմանների, առանց տարածքների, որովհետև ինքը հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից և վերականգնել 1918-20 թվականների Ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը, որոնք նույնպես կայացել են առանց հանրաքվի և առանց սահմանների օրինական։ Ինքը պարտավոր էր դա անել, բայց թաքցրել է մի տեսակ աշխարհից, որ ինքը այդ տարածքներ օրինական չունի, դրա համար էլ սահմանադրական ակտում, պետական անկախության սահմանադրական ակտում հոկտեմբերի 18-ին գրել է, հրճակել են, թե պատմականորեն ձևորված տարածքներում, այսինքն անորոշ, իր նման է եղել այդ նույն ձևի տարածքի հրճակին նաև 18-20 թվականների մուսավատական Ադրբեջանը։ Չի ասել ինքը որտեղ է կարգին կոնկրետ սահմաններ, ասել է արևելյան և հարավային Անդրուկովկաս։ Այդպես պետություն չեն հիմնում։ Եվ ազգերի լիգան դա նկատել է։ Ազգերի լիգան նկատել է, որ այդ հանրապետությունը առաջին անգամ է հայտնվում և այդտեղ պատմական տիտղոս չունի։ Ազգերի լիգան ճանաչել է, ընդունելի է համարել Հայաստանի հանրապետության տարածքային պահանջները Ղարաբաղով հանդերձ, Արցախով հանդերձ։ Եվ դա գրանցված է, եվ դա գոյություն ունի։ Իսկ նույն ազգերի լիգան չի ճանաչել Ադրբեջանական հանրապետությունը ոչ միայն այն պատճառով, որ տիտղոս չունի, պատմական տիտղոս չունի այդ տարածքներում, այլև այն պատճառով, որ լիգայի անդամ պետություններից ոչ մեկը դե յուրե չէր ճանաչել Ադրբեջանական հանրապետությանը։ Պետություն չեն ճանաչել։ Հայաստանը ստորագրել է Սևրի պայմանագիր հաղթող տերությունների հետ որպես պետություն։ Ադրբեջանը ոչ մի այդպես էլ պատմությունը լքել է, երբ խորհրդային բանակը, 11-րդ բանակը մտել է Բաքու, 20 թվականի ապրիլի 28-ին տապալել այդ իշխանությունները, այդպես էլ հիմա Ադրբեջանը վերականգնել է այդ 18-20 թվականների սահմաններ չունեցած, որը կողմից դե յուրե չճանաչված պետականությունը, և պարտավոր էր 91-ին ինչ-որ սահմաններ նշել, չի նշել, ներկայացել է Ալմաատա, և առանց սահմանների ու առանց տարածքների։ Տեսեք, Եվրոպան ուզում էր ճանաչել Ադրբեջանական հանրապետությունը։ Եվրոպան, որ 88 թվականից ի վեր պաշտպանում էր Ղարաբաղին, 91-ին, երբ խորհրդային միության լուծարումը օրակարգային էր արդեն, երես է թեկել Ղարաբաղից, շրջվել դեպի Ադրբեջան։ Դուք գիտեք, որ մի քանի որոշումներ կան Եվրոպայի կողմից ընդունված հոգուտ Ղարաբաղի 88 թվականի ամռանն է ընդունվել փաստաթուղթ, որ պահանջը խորհրդային Հայաստանի միանալու Ադրբեջանի մարզի պահանջը արդարացի է։ Հետո ընդունվել է որ այդպիսի մի որոշում, որ
Ադրբեջանը եւ Արցախը, Արցախի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կայացել են նույն հիմքով Խորհրդային Միության ապրիլի 3-ի 90 թվականի ապրիլի 3-ի Խորհրդային Միության լուծարման օրենքի հիմքով։ Եվ 91-ին արդեն շարժվել են դեպի Ադրբեջան, արդեն Լեռնային Ղարաբաղը Խորհրդային Միության փլուզման գործընթացի լարված կետ, որպես լարված կետ եւ այդ արագացուցիչ լուծարման արագացուցիչ արդեն իր դերը կատարել էր եւ Եվրոպայի համար հետաքրքիր չէր, ավելի հետաքրքիր էին Աբշերոնի նավթը եւ այդ տարածքները։ Եվ Եվրոպան հուշել է Ադրբեջանին, որ Ալմատայից հետո, որ դե լավ է, դե մի հանրաքվե արա էլի, անկախության մի հանրաքվե արա։ Դեկտեմբերի 29-ին, 91 թվականի վերջին օրերն են, Ադրբեջանում վերջապես կազմակերպել են հանրաքվե։ Դա եղել է Ադրբեջան կոչված պետությունների պատմության մեջ առաջին հանրաքվեն անկախության։ Ոչ դեմոկրատական հանրապետության մեջ է եղել 20, ադրբեջանական դեմոկրատական հանրապետության մեջ է եղել, ոչ խորհրդային Ադրբեջանի մեջ է եղել։ Սա առաջին անգամ, առաջնային ակտ անկախության, առաջնային ակտ։ Դրան չի մասնակցել Լեռնային Ղարաբաղի ազգաբնակությունը։ Այդ ակտով սահմանների մեջ, այդ հանրաքվեով ձևավորված սահմանների մեջ մարզը եւ Շահումյանի շրջանը առնվազը չեն եղել։ Չեն եղել։ Բայց Եվրոպան որոշել է ճանաչել, այդ ժամանակ Ռուսաստանը մի քիչ խեղճ վիճակում էր, ինքը հազիվ էր իրեն գլուխը պահում Ելցինյան Գարբաչովյան, արդեն Գարբաչովը արդեն գրեթե չկար, մի քանի օր հետո դրոշը Սովետ Միության իջնելու էր Կրեմլից, բարձրանալու էր Ռուսաստանի Դաշնային Հանրապետության դրոշը, եւ ահա այդ պայմաններում Եվրոպան որոշում է, որ նախկին միությունական հանրապետությունների հիմքի վրա է ճանաչել նոր անկախ պետությունները։ Այսինքն հետագան ցույց տվեց, որ դրա մեջ ինքը ճանաչում է Լեռնային Ղարաբաղը, բայց հարցը չի փակվում, այնտեղ կռիվ է։ Դրա համար հարցը մտցվել է ինքնորոշման դաշտ, թե եկու ինքնորոշվի, կարծես չի ինքնորոշվել Ղարաբաղ, կարծես դա նրա տարածքն է օրինական, երկուսն էլ սուտ, երկուսն էլ կեղծ։ Եվ արդեն 30 տարի, դրան հաջորդած 30 տարիների, ավելի քան 30 տարիների ընթացքում խնդիրը հայտնվել է ինքնորոշման ծուղակում։ Պահանջել են ինքնորոշվել մի ժողովրդի, որը բազմիցս ինքնորոշվել է։ Պահանջել են ինքնորոշվել մի ժողովուրդ, մի տարածքի ապրող պատմական իր հայրենիքում ապրող մի ժողովրդի, որի ինքնորոշման իրավունքը մի քանի անգամ ճանաչվել էր։ Օրինակ Բաքուն դա ճանաչել է 1920 թվականի դեկտեմբերի 2-ին։ Մոսկվան դա նույնպես ճանաչել է։ Նույնիսկ Մոսկվան, Պրավդան, դեկտեմբերի 5-ին 1920 թվականի դեկտեմբերի 5-ին Ստալինի ստորագրությամբ գեցե Սովետական Հայաստանը, դասդրաստույց Սովետսկայ Արմենիա, հոդված է տպագրվել, որտեղ ասված է, որ հարցը վերջապես լուծված է, Ադրբեջանը հրաժարվել է Ղարաբաղի նկատմամբ հավակնություններից եւ խնդիրը լուծված պետք է համարվի Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի տարածք չէ եւ օրինաբար պատկանում է Խորհրդային Հայաստանի։ Բայց տեսեք, դրան հաջորդել է 21 թիվը, որտեղ արդեն իրադրությունը փոխված էր, բոլշևիկյան վերնախավը մտել էր խաղերի մեջ, գործարքների մեջ, հանրապետական իշխանությունը դեռ չգրաված Աթաթուրքի
հետ եւ որոշել են, որ պետք է Արցախը եւ Նախիջևանը տան Ադրբեջանին։ Դա 21 թիվն է արդեն։ Հիմա այսօր մենք այս ճշմարտությունները ինչի ես ասացի, եւ որոնցից բխում է, որ Լեռնային Ղարաբաղը միջազգային իրավունքի տեսակետից չի պատկանում Ադրբեջանին, սա չի դարձել մեր ազգի հանրային մեր գիտակցության փաստը։ Ընդ որում խոսքը ողջ Լեռնային Ղարաբաղի մասին է եւ ոչ թե մարզի եւ Շահումյանի շրջանի։ Ինչու՞։ Որտեւ այդ հայտնի Կովբյուրոյի հայտնի որոշմամբ, որոշումը եկեք ճակերտների մեջ դնենք, որովհետեւ չի ընդունվել այդ որոշումը։ Այդ որոշմամբ ողջ Լեռնային Ղարաբաղն է մտցվել խորհրդային Ադրբեջանի կազմ եւ ոչ թե մարզը։ 23 թվականին խախտելով առանց ենել ապորինի այդ ճակերտների մեջ որոշումը, Ադրբեջանը մարզը հրճակել է Լեռնային Ղարաբաղի մի փոքրիկ մասի վրա, գրեթե 1/4-ի վրա։ Այն տարածքները, որոնք 94 թվականին մենք ազատագրել ենք, դա այն տարածքները, որոնք այդ Կովբյուրոյի այսպես կոչված որոշմամբ փոխվել են, օտարվել են Հայաստանից եւ տրվել, դա նույնիսկ այդ տարածքների մի մասն է, որոնք օտարվել են խորհրդային Հայաստանից եւ տրվել ապորինաբար տրվել խորհրդային Ադրբեջանին։ Հիմա հարց է ցակում, այսօրվա Ադրբեջանական Հանրապետությունը իրավական տեսակետից իշխանություն ունի, իրավազորություն ունի Լեռնային Ղարաբաղի տարածքներ, ոչ, չունի։ Չկա այդպիսի մի հիմք, չկա այդպիսի մի փաստաթուղթ, որի վրա հենվելով կարելի ասել, որ Լեռնային Ղարաբաղը պատկանում է Ադրբեջանին։ Ես քիչ առաջ հատուկ շեշտեցի Ալմաաթայի փաստաթղթերը։ Ալմաաթան ներկայացել է առանց տարածքների ու առանց սահմանների։ Հիմա մինչև վեր երբ ենք մենք մնալու այսպես այս անգիտության մեջ այս իրավական փաստերի։ Մինչև երբ են լրելու մեր իրավաբանները։ Մինչև վեր երբ են լրելու մեր այն քաղաքական գործիչները, որոնք կհասկանան այս բաները։ Ես չեմ ասում, թե այն, ինչ ես հիմա ասացի, հենց այդպես էլ այդ բարերով կարելի է ներկայացնել Ադրբեջանին կամ միջազգային հանրությանը։ Հնարավոր են այլ տարբերակներ, որը կենթադրի իրավիճակը, որը կենթադրի դիվանագիտությունը, որը դիվանագիտորեն ավելի նրբին կլինի, բայց ցանկացած նրբին դիվանագիտություն, ցանկացած այդպիսի դիվանագետ նախ ճշմարտությունը իմանում է, հետո է փորձում խապել դիմացինին։ Մենք մեզ խապում ենք։ Ադրբեջանն ասում է, այս տարածքը իմն է, մենք էլ ասում ենք, այո, քոնն է։ Միչև երբ, միչև երբ, ես հարցնում եմ Պանորամային, միչև երբ, որքան կարելի է, տեսեք, մեր ժողովրդի հիմնական զանգվածը այս անգիտության մեջ է, ես գիտություն բառը չեմ ասում։ Անգիտության մեջ է մեր իրավաքաղաքական վերնախավի էլիտայի մեղքով, որոնք փաստաթղթերին չեն կարողանում գրագետ հղումներ կատարել։ Միչև երբ, լավ, միչև երբ։ Հիմա մենք հայտնվել ենք նոր իրավիճակում Արցախահայությունում։ Այս իրավիճակում նույնպես Արցախահայության համար քաղաքական, իրավական մշակված դրույթներ, կողմնորոշիչ դրույթներ են պետք։ Մենք ունենք դա։ Մենք դեռ չունենք դա։
լավ է Արցախ հայրենակցականը, Հայաստանում գրանցված Արցախ հայրենակցական հայրենասիրական կանչ կազմակերպություն հայտարարել է, որ Արցախ վերադառնալու ճանապարհը Արցախցիների Արցախ վերադառնալու ճանապարհ անցնում է հզոր Հայաստանով։ Լավ միտք է։ Բայց դա սպառիչ չէ։ Մարդիկ այստեղ բնակարաններ են թողել այնտեղ, այստեղ բնակարան չունեն։ Մարդիկ այնտեղ հայրենիք են թողել, որտեղ ապրել են, որտեղ իրենց սրբավայրերն են։ Դրանցից մեկը ես եմ։ Իմ հայրենական տունը բռնագրաված է։ Ես չեմ կարող գնալ իմ տունը։ Եվ այսօր էլ մեր իրավաբանները և իրավական հավակնություններ ունեցող քաղաքագետներն ու իրավաբանները պետք է փնտրեն բոլոր այն հնարավոր ուղիները, որոնցով կարելի է այս հարցը բարձրացնել։ Ադրբեջանը ցեղասպանություն է իրագործել իրեն չպատկանող մի տարածքում, որտեղ մի ժողովուրդ, որտեղ ինքը ապրել է հազարամյակներ, օրինաբար ժամանակակից միջազգային իրավունքի տեսակետից անբասիր ձևով հռչակել է անկախություն։ Մենք ինչու չենք Եվրոպայի հետ խոսում այս լեզվով։ Ինչու։ Ինչու ենք թաքցնում աշխարհից այս բաները։ Ինչու ենք համարում դա վտանգավոր։ Ինչու պետք է մեր բարեկամը Եվրոպայում չիմանա այդ մասին և բարձրաձայնի։ Դա ինչու է վտանգավոր մեզ համար։ Ինչու է դա վտանգավոր։ Ինչու է վտանգավոր մեզ համար քարոշչական դաշտում հաղթելը։ Ես ուղղակի չեմ հասկանում։ Ես դա դարել եմ հասկանալուց։ Գուցե պանորաման ինձ օգնի։ Մեր անելիքները պետականության մակարդակով միջազգային հարթակներում նախ պետք է ճշմարտությունը իմանալ։ Ճշմարտությունը իմանալ եւ այդ ճշմարտությունը հրապարակ հանելու բազմաթիվ ձևեր կան։ Բազմաթիվ Ադրբեջանը օգտվում է Facebook-ից, TikTok-ից, իր ալիքներից, ռուսական ալիքներից։ Ես տխուր բան պիտի ասեմ, մեր փորձագետները վիճում են, բանավիճում են ռուսական մոսկովյան բանավի ալիքներում, այսպես հարթակներում։ Նա ասում է, ադրբեջանցին ասում է, Կովբյուրոյի որոշման մեջ գրված է, Լեռնային Ղարաբաղը թողնել Ադրբեջանի սահմաններում, իսկ թողնել կարելի այն, ինչ եղել է։ Մեր քաղաքագետը, մեր իրավաբանը անտեղյակ է, դիմանից չի ասում, նախ այդ որոշումը չի ընդունված։ Եվ երկրորդը, ոնց կարելի է թողնել, երբ չի եղել, արդեն Խորհրդային Հայաստանի մաս է եղել այդ նույն Կովբյուրոյի կողմից ճանաչված։ Նյութը բառ-բառ պիտի իմանալ, տարար-տար։ Եվ եթե եւ այստեղ ես պիտի մի բան ասեմ։ Ես մասնակցել եմ Դարտմունդյան խորհրդաժողովին, եւ այս ինֆորմացիայի մի զգալի մասը ես այնտեղ բարձրաձայնել եմ եւ ապշեցուցիչ պատրաստականությամբ այն ադրբեջանցիները միշտ ներկայացել այդ բանակցություններին։ Դա եղել է 12 ռաունդ, թե 11 ռաունդ այդպես բանակցել ենք, ընդունվել է փաստաթուղթ, նույնիսկ կա համացանցում։ Ադրբեջանը չի ընդունում դա և չեն էլ ստորագրել մի տեսակ, այլ ասել են մեր անունից թող համանախագահները դա տարած են, որտեղ վախենում են փաստաթուղթ ստորագրելուց։ Բայց այնտեղ, երբ խոսք էր գնում Ղարաբաղյան կոնֆլիկտ, Ղարաբաղյան հակամարտություն հասկացության մասին, նրանց նախկին գործնախարար Թովիկ Զուլֆուգարովն ասում էր գրեք փոքրատարով, ասինքն նրանք փոքրատարի, մեծատարի ճշգրտությամբ գիտեն նյութը։
մենք փաստաթղթեր չգիտենք, մենք հայացակարգեր չգիտենք, մենք չենք սիրում ընթերցել, դա համար ինչ ասում են մեզ բանավոր, հավատում ենք։